Ուրեմն գնացի Իսրայել, իջա Բեն-Գուրիոնի օդանավակայանում, դուրս եկա եւ ձայներ եմ լսում։ Անդրադարձա թե ինչ ձայն է։ Եվ անդրադարձա, որ դրոշների փողփողելու ձայնն է։ Որ 4 կողմը դրոշներ են, հրյական, Դավթի աստղով, սպիտակ կապույտ։ Այնքան շատ, այնքան առատ, այնքան մաքուր, այնքան գեղեցիկ, ոչ մեկը չկա ծվեն եղած, քրքրված, անլվա, կեղդոտ։ Եվ այդպես գնացինք հասակ մինչև Երուսաղեմ Թել Ավիվի օդանավակայանից, եւ ամենուր այդ դրոշներ փողփողում են։ Եվ ես հասկացա, ես ինչ այս ժողովուրդը 1900 տարվա կարոտ է այսպես է առնում պետականության։ Եվ ասի նույնը հեսա մեզ մոտ պետք է լինի։ 1991 թվականին ինձ հետ այսօրվա Գերմանիայի թեմի առաջնորդը Սերոպե Սրբազան երկուսով էինք եւ խոսում ենք մեքենայի մեջ, ասում գայ, ես պետք է լինի։ Այս ճանապարհի, այս պետք է լինի, այդ մի տարի հետո, 2 տարի, 10 տարի հետո Հայաստանը այսպես պետք է լինի։ Պետք է իշտեն Երևանի օդանավակայան փողփողումի ձայնը եւ գեղեցիկ դրոշ ուր են դրոշները։ Երրաբլուրում են միայն։ Այսօր քայլեք ամեն մի գյուղում պատրտված, քրքրված։ Դա խոսում է մեր տարբեր գույներով փնթի։ Դա խոսում է այն բանի մասին, որ մենք չուզեցինք ունենալ պետականության գիտակցություն եւ ուղղորդված պետականության կողմից ուղղորդված գիտակցություն։